Բարև ձեզ։ 2026 թվական մենք մուտք ենք գործում նոր ծրագրով, որի անունն է «Արի վերլուծենք»։ Նախագծի իմաստը կայանում է նրանում, որ մենք փորձելու ենք վերլուծել երկրի առաջի դեմքերի ելույթները, նրանց արարքները, կատարած կամ չկատարած աշխատանքը, փորձելու ենք հասկանալ ինչ է իրականում տեղի ունենում, փոխարեն նրան ինչ են մեզ փորձում մատուցել եւ ամենակարևորը փորձելու ենք հասկանալ ռիսկերը եւ հաշվառել հետևանքները, որոնք կբխեն այս կամ այն խոսքից, գործից եւ արարքից։ Եվ այսպես այսօր մենք կվերլուծենք Նիկոլ Փաշինյանի ամանորյա ելույթը, որտեղ նա փորձեց մեզ մատուցել որոշակի թեզեր, եթե հաշվի չառնենք այն գեղեցիկ բառերով փաթեթավորված ջուրը, որը Փաշինյանը մեզ փորձում էր մատուցել որպես ձեռքբերումներ, նա այդ ելույթի ժամանակ մի շարք պնդումներ է անում, որոնք ոչ միայն սուտ են եւ որևէ աղերս չունեն իրականության հետ, նաեւ նրանք բավականին վտանգավոր են եւ հետևանքների բերելու միտում ունեն եւ մենք այսօր կետ առ կետ կանդրադառնանք նրա բոլոր պնդումներին եւ կփորձենք համադրել դա իրականության հետ եւ կտեսնենք ինչ էր ուզում ասել Փաշինյանը եւ ինչքանով է դա համապատասխանում իրականությանը։ Նրա ընդհանուր ելույթի ֆաբուլան կայանում է նրանում, որ Արցախի զիջումը, իրականում դավաճանումը, դա ոչ թե զիջում է, այլ բխում է Հայաստանի Հանրապետության կենսական շահերից եւ դա անհրաժեշտ քայլ էր, որին նա պետք է գնար, քանի որ նա նրանով սարքում էր Հայաստանը մերը։ Երկրորդը նա փորձում է մեզ համոզել, որ նա չի գնացել ոչ մի միակողմանի զիջումների եւ բոլոր զիջումները տեղի են ունեցել փոխադարձ, այսինքն նա դա չի ասել, բայց դա նկատի ունի, նա չի գնացել միակողմանի, հետեւաբար նկատի ունի, որ տեղի են ունեցել երկկողմանի զիջումներ, դրա մասին մենք առանձին կխոսենք։ Եվ ամենակարևորը Արցախի կորուստը դա վերագնահատվում է ոչ թե որպես կորուստ, այլ որպես աշխարհագրական, աշխարհաքաղաքական թակարդից դուրս գալու ճանապարհ։ Եկեք վերլուծենք Փաշինյանի պնդումները եւ տեսնենք ինչքանով են դրանք համապատասխանում իրականությանը։ Պնդում առաջին. մենք չենք գնացել ոչ մի միակողմանի զիջումների։ Իրականում այն հանգամանքը, որ Հայաստանի Հանրապետության ղեկավարությունը ունենալով որոշակի պարտավորվածություններ, որոնք ամրագրված են եղել Հայաստանի Հանրապետության սահմանադրությամբ եւ բոլոր միջազգային եւ Հայաստան-Արցախ պայմանագրերով, նա դավաճանել է Արցախը, նա նպաստել է Արցախի զիջմանը, Արցախի հայաթափմանը, չնայած ի պաշտոնե նա պարտավոր էր ուժ գործադրել պաշտպանել Արցախը եւ Արցախի բնակչությանը, նա դա չի արել եւ միակողմանի զիջել է Ադրբեջանին ոչ միայն ռազմական դաշտում, այլ նաեւ դիվանագիտական դաշտում։ Այն Պրահայի հայտարարությունը, որին Փաշինյանը հղում է տալիս, դրա ամենավառ ապացույցն է եւ Հայաստանը դե ֆակտո եւ դե յուրե ճանաչել է Արցախը որպես Ադրբեջանի կազմ եւ գործադրել է բոլոր հնարավոր ռեսուրսները, որ Արցախը հայաթափվի։ Միջազգային իրավունքում դա կոչվում է զիջում։ Իհարկե Փաշինյանը ունի այդ հմուտ առանձնահատկությունը, որ նա իրերին ինչ որ նոր անվանում է տալիս, ակնկալելով, որ որակական փոփոխություն տեղի կունենա։ Իրականում դա այդպես չէ։ Այն ինչ կատարել է Փաշինյանը, դա կոչվում է զիջում եւ զիջում միակողմանի։ Բացի Արցախից նա զիջել է Ադրբեջանին Տավուշի զգալի հատվածը, Գեղարքունիքի զգալի հատվածը, Ջերմուկը, Սյունիքի զգալի հատվածները զիջել։ Իսկ եկեք մեկ ձեռքի մատերով հաշվենք, ինչ է զիջել Հայաստանին Ադրբեջանը։ 0։ Այսինքն մենք փաստացի ունենք միակողմանի զիջումներ առանց որևիցե փոխադարձ քայլի Հայաստանի Հանրապետության ուղղությամբ եւ ասեմ ավելին,
Ադրբեջանը էլ ավելի է սրում իր հռետորաբանությունը, էլ ավելի է սրում իր սպառնալիքները եւ բացարձակապես չի վախենում հետևանքներից, իմանալով այն, որ Փաշինյանը բռնելով այդ զիջումների ուղին շարունակելու է տանել այդ ճանապարհով մեզ բոլորիս։ Պնդում երկրորդ. սա պարտություն չէ, այլ կենսական անհրաժեշտություն։ Նա եկեք հասկանանք ինչպես է ձևավորվել այդ կենսական անհրաժեշտությունը։ Տարիներ շարունակ Հայաստանի Հանրապետությունը եւ Արցախի Հանրապետությունը ունեցել են ամուր սահմաններ, վերահսկվող սահմանագիծ, զսպված թշնամի, որը բացի հռետորաբանությունից ոչինչ չէր կարող մեզ առաջարկել եւ մեր դեմը դնել, կոպիտ ասած, եւ գալիս է Փաշինյանը, որը, ինչպես մենք արդեն հասկացանք, միակողմանի զիջումների շնորհիվ փլուզում է մեր ամբողջ անվտանգային համակարգը եւ կրում է խայտառակ պարտություն 44-օրյա պատերազմում եւ դրանից հետո մի քանի ռազմական գործողությունները, որը ելի կարելի է անվանել պատերազմ, նա զիջում է Հայաստանի Հանրապետության զգալի հատվածներ, փորձում է մեզ մատուցել դա որպես կենսական անհրաժեշտություն։ Բնական է, որ կենսական անհրաժեշտությունը ձևավորվել է այդ պարտությունների եւ զիջումների հետևանքով, այ որտեւ եթե չլիներ պարտություն, եթե չլինեին զիջումները, եթե հայկական բանակը զբաղեցներ այն դիրքերը, որը նա զբաղեցնում էր մինչեւ 2018 թվական, ապա բնական է, որ նման կենսական անհրաժեշտություն չէր ձևավորվի։ Պնդում երրորդ. սա ոչ թե պարտավորված որոշում էր, այլ ստրատեգիական, մտածված, ռացիոնալ ընտրություն։ Դուք նկատել եք, որ նույն տեքստի մեջ նա երկու իրարամերժ պնդում է անում։ Մի պնդման ժամանակ նա փորձում է մեզ համոզել, որ սա կենսական անհրաժեշտություն ունեցող քայլ էր, այսինքն նա այլ ընտրանք չուներ եւ հետեւաբար պարտադրված էր գնալ այդ քայլերին, բայց մի քանի տող հետո նա մեզ բացատրում է, որ դա գիտակցված ընտրություն է, որին նա գնացել է առանց որևիցե պարտադրանքի։ Պնդում չորրորդ. Արցախյան հարցը դա աշխարհաքաղաքական թակարդ էր։ Իրականում Արցախյան հիմնահարցը բավականին խնդրահարույց, բավականին բարդ խնդիր էր, սակայն իր բարդությունների հետ միասին Արցախյան հիմնահարցը շատ լուրջ եւ դրական դերակատարություն ուներ Հայաստանի Հանրապետության ճակատագրում։ Դրա մասին շատ են խոսել եւ երևի ստիպված լինեմ կրկնել, որ ամրապնդենք այս հարցը։ Այո, Արցախը վերում ուներ իր նեգատիվ հետևանքները, Արցախի հիմնահարցը, հա։ Ադրբեջանը ամբողջ իր ռեսուրսակազմը նվիրում էր նրան, որ իզոլացներ Հայաստանին, միգուցե մեր տնտեսական աճն էր դանդաղ, բայց այնուամենայնիվ զարգանում, հա։ Բայց դրա հետ միասին Արցախը առաջի հերթին մեծ քաշ էր տալիս Հայաստանի Հանրապետությանը միջազգային հարթակներում։ Եվ Հայաստանի Հանրապետության ձայնը լսելի էր բոլոր հարթակներում։ Երկրորդը, Արցախը հանդիսանում էր որպես թշնամու, որը առ այսօր հանդիսանում է Ադրբեջանը եւ նրան միացել է Թուրքիան, հանդիսանում էր նրանց զսպանակ, որպես զսպանակ, այսինքն Արցախյան հիմնահարցը կաշկանդել էր Ադրբեջանին բավականին լուրջ գործողություններից եւ քայլերից, քանի որ մենք զինված էինք, մենք զբաղեցնում էինք բարենպաստ դիրքեր, մենք խոսում էինք ուժեղի եւ հաղթողի դիրքերից։ Զգացեք տարբերությունը, երբ որ դու խոսում ես պարտվածի դիրքերից եւ դու խոսում ես հաղթածի դիրքերից։ Դա բացարձակապես տարբեր որակական իրավիճակներ են եւ տարբեր արդյունքների են բերում։ Եվ ամենակարևորը Արցախի հիմնահարցը հանդիսանում էր որպես ներքին կոնսոլիդացիայի գործոն։ Մենք բոլորս հայ ենք, մենք եղբայրներ ենք, մենք իրար պետք է պաշտպանենք եւ ուսի տված պայքարենք թշնամու դեմ։ Կրկնեմ, Ադրբեջանը ոչ մի վայրկյան չի դադարել լինել Հայաստանի Հանրապետության թշնամի
Եվ դրա մասին խոսում է հենց ինքը Ալիևը, որը պնդում է, որ պատերազմը չի ավարտվել, Հայաստանի Հանրապետությունը իրավունք չունի գոյություն ունենալու, որովհետև այն գոյացած է Ադրբեջանի պատմական հողերի վրա, եւ հայկական հիմնահարցը անհրաժեշտ է փակել իրենց ապագա սերունդների համար։ Պնդում 5. Հայաստանը առաջ մերը չէր, հիմա մերն է, եւ Հայաստանը մերը սարքելու համար Փաշինյանը ստիպված էր դավաճանել Արցախը։ Առաջ Արցախն էր մերը, Հայաստանը մերը չէր, հիմա Արցախը մերը չի, Հայաստանը մերն է։ Ամենակարևոր եւ հիմնարար հանցագործությունը, որը գործում է Նիկոլ Փաշինյանը այս պնդման շրջանակներում, դա այն է, որ նա կասկածի տակ է դնում եւ մերժում է Հայաստանի Հանրապետության լեգիտիմությունը 2091 թվականից մինչև 2018 թվական։ Այսինքն Հայաստանի Հանրապետությունը լեգիտիմ չէր, որովհետև մերը չէր։ Նա արժեզրկում է այն բոլոր զոհերը, զրկությունները, որը կրել է մեր ժողովուրդը այս տարիների ընթացքում, եւ ինչը ամենակարևորն է, մենք գիտեինք հանուն ինչի ենք մենք այդ զրկությունները ապրում, հանուն ինչի ենք մենք այդ կորուստները տանում։ Այսօր մենք չենք հասկանում հանուն ինչի է Նիկոլ Փաշինյանը զիջում մեր երկիրը, հանուն ինչի է մերկացնում մեր անվտանգության համակարգը եւ հանուն ինչի է նա դավաճանում մեր շահերը։ Այս պատասխանը Փաշինյանը իհարկե չտվեց, բայց այնուամենայնիվ այդ հարցերը ինքնաբերաբար հայտնվում են տեսադաշտում, որովհետև այդ հիմնարար հարցերը բխում են նրա ելույթից։ Ամփոփելով Նիկոլ Փաշինյանի ելույթը, չանդրադառնալով մանր-մունր պնդումիկների, որոնք իրականում եւս մեկ անգամ ցույց են տալիս այն, ինչ մենք արդեն խոսեցինք, կարելի է մեկ նախադասությամբ ասել, որ նա փորձում է փիլիսոփայությամբ փոխարինել իրականությունը, վերանվանել իրերը, որ փոխել մարդկանց ընկալումները, բայց իրականում փաստը մնա այնպիսին, ինչպիսին կա, եւ փորձում է մեզ բոլորիս ապացուցել, որ Հայաստանի Հանրապետությունը սկսվել է միայն նրա իշխանության գալու օրոք, հաշվի առնելով այն, որ այդ պահից, երբ Նիկոլ Փաշինյանը դարձավ Հայաստանի Հանրապետության վարչապետ, Հայաստանը բացարձակապես ոչինչ ձեռք չբերեց եւ բռնեց կորուստների ուղին։ Մնաք բարով։